12 տաղանդավոր երեխաները քաղաքապետարանի կողմից ստացան նվերներ։ Այսօր Նինոց Մինդայի մունիցիպալիտետի քաղաքապետի հետ հանդիպեցին Նինոց Մինդայի նախադպրոցական կենտրոնի նկարչության խմբակի սաները, որոնք մասնակցել էին քաղաքում և քաղաքից դուրս տարբեր ցուցահանդեսների և արժանապատվորեն ներկայացրել ուսուցչի Համլետ Արոյանի կատարած աշխատանքը։ Հանդիպումը, որը կազմակերպել էր մշակույթի ծառայությունը, հետապնդում էր մի նպատակ՝ խրախուսել տաղանդաշատ երեխաներին և գնահատել նրանց աշխատանքը։ Я хочу вам представить наших талантливых юных художниц, к сожалению, художниц только, которые в течение всего года активно участвовали во всех общерайонных наших мероприятиях. Проведение Международного женского дня, они выставку организовали, вы, наверное, помните, 5 октября. Когда Дни европейского культурного наследия мы проводили, какую они выставку организовали. Потом есть среди них и участницы анимационного фестиваля, международного анимационного фестиваля «Топузи». Наш отдел решил, что они заслуживают того, чтобы мы как-то отметили, во главе с вами отметили и... предновогодние вот эти дни, пожелали бы им успехов в дальнейшем их творческой деятельности. Уважаемые юные художницы, уважаемый наш художник-учитель Арон Ароян, мы очень рады, что сегодня мы принимаем вас в нашей мэрии, и наш муниципалитет решил выделить ваше участие, выделить ваш труд. 2019 год для вас был плодотворным годом в вашей деятельности. Мы все очень хорошо знаем, что из всех муниципалитетов Санцхэ-Джавахэти Нинацминский муниципалитет отличается тем, что он участвует в анимационных, значит, в анимационном фестивале «Топузи», который, значит, проводится, сами представители приезжают сюда в Нинац Минды, проводят этот фестиваль, и у вас есть, значит, также возможность поехать в Батуми, да, он уехал? Да, Батуми. Поехать в Батуми и то же самое присутствовать на этом фестивале. Есть люди, которые в дальнейшем, значит, вот этот навык, который вам выдан и от Бога, и в результате деятельности вашего учителя, нашего талантливого художника, значит, прививает и, значит, продолжает вот то, что вам дано от Бога, вы можете это употреблять в вашей дальнейшей деятельности. Это смотря кто как применит вот этот навык. Հաճախելով Համլետ Արոյանի նկարչական խմբակը, երեխաները սովորում են ստեղծագործել, թղթին արտացոլել իրենց հոգեբանական զգացումը։ Նկարելով դիմանկարներ կամ բնություն, աշակերտը փորձում է հնարավորինս մոտ պատկեր ստանալ իրականությանը։ Համլետ Արոյանի 12 աշակերտները քաղաքապետի և մշակույթի ծառայության կողմից ստացան դիպլոմներ և նվերներ ամբողջ տարվա ընթացքում անցկացվող ցուցահանդեսներին մասնակցության համար և «Տուֆուզի» անիմացիոն մուլտիպլիկացիայի մրցույթի մասնակցելու համար։ Ինչ ես սիրում նկարել։ Բնություն, շնորհակալ զայրան, հաջողություն կցանկանանք։ Նարեկ Իրակոսյան, թափայ մաշինկա, այ Նարեկ, որտեղ ծոցից ես դու, ինչո՞ւ դառնացա, դիլիֆի, քանի երրորդ ես, երրորդ, շնորհակալ նահանցից, այ համիցի, շնորհակալ, ի՞նչ ես սիրում նկարել։ Довольно даже. Ну, рабору не мапрес. Соня Саруханя. Соня? Ну, ничего с силой на карте. Тима не пошла. Она на карте. Анна Батуян. Анджа, ну, рабору. Аджо Бутюнга Цангана. Анна Алтуян. Анна Катуна. Ну, я хочу девки. Չորս տարի ինչ մասնակցում եմ նկարչական խմբակ, այս տարի բազում ցուցահանդեսներ ենք ունեցել, այս տարի ունենք ցուցահանդես նվիրված Եվրոպայի և Վրաստանի բարեկամությանը,
Նկարել էինք տարբեր ոճի նկարներ, նվիրված այդ թեմային։ Նաև մասնակցել ենք այս տարի Բաթումի թոփուզին, շատ տպավորիչ էր ամեն ինչ, այնտեղ մեզ ցույց էին տալիս անիմացիոն մուլտֆիլմեր, բացատրում էին, թե ինչպես են նկարահանում այդ մուլտֆիլմերը։ Բաթումիում ստացանք պատվոգրեր մասնակցելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր այս տարիների ընթացքում իմ կողքին են եղել և աջակցել են ինձ ամեն հարցում, այսինքն նկարի ասպարեզում և թե երգի ասպարեզում, և ջանք ու երանգ չեն խնայել, որպեսզի ինձ հասցնեն իմ նպատակներին։ Այդ մարդկանցից մեկը մեր նկարի ուսուցիչ պարոն Համլետ Արոյանն է, ով ամեն ինչ անում է, որպեսզի մենք հասնենք մեր նպատակներին, իհարկե նկարի ասպարեզում։ Արդեն 4 տարի է, ինչ հաճախում եմ նկարչական խմբակ և շատ գոհ եմ։ Այս տարի մասնակցեցինք թոփուզի անիմացիոն ֆիլմերի փառատոնին, վերադարձանք պատվոգրերով։ Նինոց Մինդայի նախադպրոցական կենտրոնի նկարչական խմբակ այցելում են շրջանի տարբեր գյուղերից և Նինոց Մինդայից։ Համլետ Արոյանը հանդիպման ավարտին իր սրտի խոսքը հղեց շրջանի ղեկավարությանը իրենց աշխատանքը գնահատելու և բարձրաձայնելու համար, ինչպես նաև իր աշակերտներին այս տարի անցկացվող ցուցահանդեսներին լավագույն արդյունք ցուցաբերելու համար։ Մանգանում ենք ամենաառաջին է ձեզ առողջություն, գալով որ տարին են շնորհին է, ողջության, առողջության տարին է, հետագարում է ցանգանում երեխեքին, որ միշտ ստեղծագործի, երբեք ճանապարհը չի փակվում, շնորհակալություն, ստեղծագործի, ողջ, շնորհակալություն։ Մենք շնորհակալություն ենք հայտնում մեր ղեկավարությանը, որ կողքով չանցան ստացված բոլոր դիպլոմները, պատվոգրերը, որոնք շահել են մեր երեխեքը, ժամանակին տեղ հասան և ստացան։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորին, երեխաներից, մեր ղեկավարության անմիջականորեն։ Բոլորից շնորհակալություն ենք հայտնում և մեր ղեկավարությունից և մեր երեխաներից։ Բոլոր օրտարին շնորհավորում եմ երեխաներին, բոլոր մեր մարդկանց, ովքեր մասնակցում են և աջակցում են այս արվեստի գործին։ Նկարչությունը հմտություն է, որը պահանջում է աշխատանք։ Այն աշակերտը, ով ունի մեծ հետաքրքրություն դեպի նկարչությունը, շարունակում է աշխատել և նկարել ավելի մեծ արդյունքի հասնելու համար։ Նկարչական խմբակի պահապմունքները նպաստում են սաների գեղագիտական ճաշակի ձևավորմանն ու զարգացմանը։ Նրանք իրենց աշխատանքներով մասնակցում են տարբեր ցուցահանդեսների և վերադառնում հաղթանակով։